Բարև ձեզ, ես կպատմեմ իմ սեբաստացի ընկերների մասին, երկուսի մասին։ Ես ունեմ ընկեր Դավիթ, որ մեզանից շատ մոտիկ է ապրում։ Նույնիսկ Արամ Խաչատրյան մեզանից շատ-շատ մոտիկ է։ Ինքը գալիս է մեր տուն կամ ես եմ գնում, ինքը իջնում է բակ, ես էլ եմ իջնում։ Մեկ-մեկ ինքը գալիս է մեր տուն, հաց է ուտում, կամ էլ ես եմ գնում իրենց տուն և հաց եմ ուտում։ Ես ու Սոֆին, ես Սոֆիի հետ ուտում եմ միշտ միասին, ուտում ենք։ Երբ ինքն ա ուզում ինձանից ուտելիք, ես իրան տալիս եմ, երբ ես եմ ուզում, ինքն ա տալի։ Երկարօրյա, մեկ-մեկ Սոֆին մնում է երկարօրյա, ես իրա հետ, որ իջնում ենք բակ, շատ լավ խաղում եմ, շատ լավ խաղում եմ։ Հաջող ձեզ։